Հայկական հեռուստասերիալները վերջին տարիներին բավականին մեծ հաջողություններ են գրանցել։ Ցուցադրվում են ամենատարբեր ժանրերի, որակի եւ թեմաների նախագծեր։ Հեռուստասերիալներին զուգահեռ մեծ թվով դերասաններ նույնպես ձեռք են բերում ճանաչում հազարավոր երկրպագուներ, ովքեր են հայկական հեռուստասերիալային ամենապահանջված, հայտնի եւ հաջողակ դերասանները, որոնց հետ ցանկանում են համագործակցել գրեթե բոլոր սերիալ արտադրողները։ Էդգար Իգիթյան, երիտասարդ եւ գեղեցիկ դերասանը մեծ ճանաչում ձեռք բերեց Էլենի օրագիրը հեռուստասերիալից հետո։ Այնուհետև նկարահանվեց Սիրուն Սոնա հեռուստասերիալում, որը նույնպես բավականին մեծ ճանաչում ձեռք բերեց։ Այժմ դերասանը չի նկարահանվում ոչ մի նախագծում։ Նորայր Եղյան, դերասան, երգիչ, հաղորդավար Նորայր Եղյանը կարելի է ասել իր դերասանական կարիերայի պիկում է։ Օրորի ավելանում են դերասանի հետևորդներն ու երկրպագուները։ Այս ամենը պայմանավորված է ծաղիկներ ցանտակ հեռուստասերիալով։ Այն այս պահին առաջատար հեռուստասերիալ Նորայրը նաև նկարահանվել է այս ստացված հեռուստասերիալներում։ Կարեն Ասլանյան, երգիչ դերասան Կարեն Ասլանյանը ոչ միայն որպես դերասան, նաև երգիչ եւ որպես մարդ առանձնանում է իր յուրահատկությամբ։ Նրա գոհեգաները նույնպես բազմիցս նշել են, որ Կարենին սիրում են բոլորը։ Կարեն Ասլանյանը նկարահանվել է մի շարք հեռուստասերիալներում, որոնցից բոլորն էլ հաջողության են հասել։ Ցանկացած հեռուստասերիալ, որտեղ նկարահանվում է Կարեն Ասլանյանը, անպայման ունենում է մեծ թվով դիտումներ։ Թելմա Խաչատրյան, դերասանը հայտնի դարձավ անհասցե ծնվածները, այնուհետև Սարի աղջիկ հեռուստասերիալներից։ Դերասանն իր խարիզմատիկայով տարբերվեց եւ միանգամից ձեռք բերեց երկրպագուների մեծ բանակ։ Այս պահին դերասանը չի նկարահանվում հեռուստասերիալներում եւ Դիանա Գրիգորյանի հաջորդ նախագծում նույնպես չի նկարահանվի։ Միհրան Ծառուկյան, երգիչ դերասան Միհրան Ծառուկյանը սիրված եւ հայտնի սիտքոմների գլխավոր դերակատարներից է։ Նկարահանվել է հայկական ամենահաջողված սիտքոմում Full House-ում, նաեւ Fake Papa եւ Fake Mama սիտքոմներում։ Գրեք մեկնաբանություններում, թե ում ենք մոռացել նշել եւ ով է ձեր ամենասիրելի դերասանը։ Ես քեզ բերել եմ Coca-Cola, որ խմես ուշտա եւ նկարահանմանը լինես ավելի Սառնա։ Այո։